Աստված օրհնի բոլորիդ։ Թող օրհնված լինեն նաև բոլոր նրանք, ովքեր մեզ դիտում են ինտերնետով։ Տիրոջ օրհնությունը ամեն մեկիդ հետ։ Մենք էլ երեխաներին օրհնեցինք որպես ուսումնական տարի, մենք էլ կարելի է ասել նոր տարի ենք սկսում էլի հոգևորով, որովհետև եկեղեցում էլ սեպտեմբերից ինչ որ նոր շունչ է սկսվում։ Տարին հռչակում ենք հունվարին, բայց սեպտեմբերից նոր շունչ է սկսում ամեն եկեղեցում, հա։ Ու անթաշապատ ես խոսեցի մի գործնական քայլի մասին, հա, ոնց բարձրացնենք մեղքի մակարդակը մեր կյանքում։ Սխալ չհասկանաս, խնդրում եմ, հա։ Այսօր էլ ուզում եմ խոսեմ մի ուրիշ էլի պրակտիկ քայլի մասին, որ մենք պիտի անենք այս նոր շունչով տարվա մեջ մտնելու, ոնց անենք, որ բարձրացնենք հավատքի մակարդակը մեր կյանքում։ Հա, որովհետև կարևոր է սա, եւ այսօր խոսքը այսպես է վերնագրել եմ, ոնց հավատքս բարձրացնեմ։ Ոնց հավատքս բարձրացնեմ, ինձ այս հարցը շատ են տալիս։ Մոտենում ասում են, հովիվ ջան, ոնց անեմ հավատքս բարձրանա։ Ոնց անեմ, լիքը մարդիկ կան, մոտենում այդ հարցը տալիս են, տարիների ընթացքում այդ կրկնվող հարցերից մեկն է, հա, եկեղեցում։ Հա, մինչև հավատքի, մինչև խոսքին ասել եմ մի հատ կարճ կարևոր բան ասեմ, հայտարարություն եղավ ջրի մկրտության, եթե դու ջրով մկրտված չես, անպայման այդ որոշումը կայացրու սեպտեմբերի 5-ին արի մկրտվի ջրով։ Հա, անպայման արի մկրտվի ջրով, դա շատ կարևոր քայլ է քրիստոնյայի կյանքում, հա, երբ որ դու հոգևոր աշխարհի առաջ ասում ես ես մեռնում եմ այս աշխարհի համար, ապրում եմ Հիսուսի համար։ Ձեր ինատու էլ մտնում եմ ջուրը, որ հին մարդը մեռնի, նոր մարդը կենթանանա Հիսուսի հետ, հա, որովհետև ջրով մկրտվելով դու Հիսուսի հետ խորհրդանշում ես, որ թաղվում ես իր այդ գերեզմանում, որ ջրից դուրս գալուց էլ Հիսուսը քեզ հարություն է տալիս Սուրբ Հոգով։ Սա շատ կարևոր քայլ է, եթե մկրտված չես, որոշում կայացրու, մանրամասները իհարկե կճշտես ադմինիստրացիայից, որոշում կայացրու, անպայման արի մկրտվի։ Որոշ մարդիկ, որ կամուկացի մեջ են, ամանչեցնելու համար ասեմ, հա, ամանչացնում եմ հիմա քեզ։ Ստեղ մարդ կա, որ 2000 կիլոմետր եկել է, որ ջրով մկրտվի, Նիժնի Տագիլից, հա, չգիտեմ, չեմ տեսնում հիմա ստեղա, թե ստեղ չի, երևի ստեղա, հա, Նիժնի Տագիլից մարդ եկել է, որ ջրով մկրտվի, հա, դու ասենք Նիժնի Խիմկիից կարաս գաս ջրով մկրտվես, լավ, հա, Տերը օրհնի ձեզ, դրա համար եթե դեռ մկրտված չես, այդ քայլը արա, մեծ զորություն կա մկրտության մեջ, երբ որ հավատքով մկրտվում ես, շատերը բժշկվում են ջրից դուրս գալուց, շատերը ազատագրվում են դևերից, շատերը ինչ որ խնդիրներ է կյանքից գնում ջրից դուրս գալուց։ Մարդիկ են լինում, որ ջրից դուրս է գալու ու Տերը գրկում է, ուղղակի նենց են վերապրում Տիրոջը, որ ասելու չի, որովհետև դա որոշում է, քայլ է։ Դրա համար եթե դու դեռ չես արել այդ քայլը, ժամանակն է ջրով մկրտվես, հա։ Բայց ես այսօր ուզում եմ խոսալ հավատքի մասին մի քիչ։ Մենք կոչվում ենք հավատացյալներ, հա։ Իհարկե այդ անունը այնքան է ծեծված, այդ անվանտակ ինչ ասես արվել է, խաչակիրներն էլ այդ անվանտակ մարդիկ էին սպանում 700 տարի առաջ, Աստծու անվանտակ, հա, հավատքի անվանտակ, բայց մենք իրական պիտի հավատացյալ լինենք, իսկ հավատացյալի բառի արմատը հավատք բառն է, եւ մեր հավատքը իրոք պիտի բարձրանա մեր կյանքերում։ Գիտեք, ինքը, ասենց ասեմ ձեզ, հա, ավելի նագլյադնի, ավելի տեսողական որ լինի, տեսեք, մենք այստեղ ենք, եսի մեր զրոյական վիճակն է, սրանից ներքև մեղքն է, ինչքան իջնում ես, դու իջնում ես ճահիճի մեջ, մեղքի ճահիճի մեջ, դրա համար քո հոգևոր կյանքում գիտես պիտի ինչ անես, պիտի մեղքիդ մակարդակը բարձրացնես, կամաց, թե ստեղ ճահիճի մեջ էր, 1000 մեղքերով թաթախված, մի քիչ բարձրանում ես, արդեն այն ճահիճից կիսա դուրս եկած ես, արդեն մնացել եմ 2 հատ սոտի հարց լուծես, 2 հատ անեծքի հարց լուծել, ուսենց բարձրանում ես, մեղքիդ մակարդակը բարձրացնում ես, որ բերես հասցնես 0-ի, մաթեմատիկական բառերով ասած մինուս անվերջությունից բերում ես 0, մեղքը մինուս անվերջություն է, ինչքան ուզես կարաս խորանաս մեջը, ինչքան ուզես կարաս պղծվես, մինուս է գնում միշտ, բայց դու պետք է մակարդակը բարձրացնես այնքան, որ հասցնես 0-ի, 0-ն գիտես ինչն է, որ նեյտրալ մարդ ես, իներտ, 0-ն աշխարհի ամենավատ վիճակն է, գիտեք, 0-ի տակ ամեն ինչ անջատվում է, հա, ամեն բան 0-ի տակ ինքը անջատված վիճակում է, դրա համար ջուրը 0-ի տակ ոչ սառույց է, ոչ բան է, հա, ոչ ջուր է, ինքը անիմաստ վիճակն է ամեն ինչի,
Երբ որ դու մեղքը բերում հասցնում ես այստեղ, պիտի նենց անես, մակարդակը բարձրացնես, հասցնես 0-ի, բայց չկանգնես դե։ Երբ որ հասնում ես 0-ին, գիտես ինչա տեղի ունենում, ես փորձեմ ինչ որ մի ձևով աղոթեք չընկնեմ մենակ։ Տեսեք, երբ որ դու մեղքդ բերում հասցնում ես այն մակարդակի, որ արդեն էլ քեզ չի հետաքրքրում, բարձրացնում ես մեղքիդ մակարդակը, բերում ես այստեղ։ Հա, այստեղ արդեն գիտես 0-ում ինչն է մեղքը, ինչ որ չարած այդ բաները, որ մոռանում ես աղոթես։ Այսինքն կարայր գնայր մի աման ջուր տայր ինչ որ մեկին ալարեցիր գնայր, այստեղ արդեն էդ է մեղքիդ մակարդակը։ Դու պետք է հասնես այստեղ կռվես, այս դաշտում կռվես, բայց այստեղ չես կանգնում, այստեղ դժվար է, հենց կանգնեցիր, սատանան հա քաշելու է, քեզ իջացնի ներքև։ Մի հատ էսի փորձի, մի հատ էս բաներ է, պատղեկի հետ էստեղը չգնաս, բանկերուներդ կոֆե են խմում չգնաս, մի քիչ բան բասես, քաշելու է տանի։ Դու ստեից արդեն պիտի հավատքդ բարձրացնես։ Արդեն դու ստեղ ես բարձրանում, մի աշճան բարձացա։ Աղոթում եք։ Տեսեք, մի աշճան բարձացել եմ արդեն։ Տեսեք, ես արդեն կտրվեցի 0-ից։ Հա, բայց չի նշանակում ես, տեսեք ինչքան բարձր եմ ձեզ արից, այնտեղ վերևը մարդիկ կան, ես բարձր եմ։ Ես չեմ նայում կողքերս ինչ է կատարվում, ես մենակ մի բանի եմ նայում, ոնց անեմ էլի բարձրանամ։ Էլի բարձրանամ, ես չգիտեմ մի քայլ որ անեմ, կարող է ուրիշ բան լինի, Աննան հիմա մտքում երկար աղոթում է, դրա համար չեմ բարձրանա, սրա վրա էլ չեմ նստի, բարեսը կնեղանա։ Հա, չեմ կանգնի սրա վրա, բայց տեսեք, մենք կամաց ընդեղից պիտի բարձրանանք, պիտի մեղքի մակարդակը բարձրացնենք, հավատքի մակարդակն էլ հետը բարձրացնենք։ Հա? Եթե այս process-ը քրիստոնյայի մոտ չի լինում, կամաց լինում է հակառակը։ Դու ես իներտ վիճակում երկար չես կարա մնաս։ Կամ իջնում ես, կամ բարձրանում ես։ Հա, իներտ վիճակ չկա։ Ինչքան էլ շատ քրիստոնյաներ եմ լսել, որ ուզում են իներտում մնան, ասում են ախպեր, դե ես իմ սրտում հավատում եմ, էլի։ Էլ եկեղեցի չեմ ուզում, կամ հենա տուն նստած հավատում եմ, մեղ չեմ գործում, ես չեմ սուտ է։ Մի ամիս, 2 ամիս, 3 ամիս, չես դիմանա այդ իներտ վիճակում, քաշելու են քեզի տանեն։ Ուրիշ խոսքերով ասած, մեր բառերով ասած, հա, ոչ թե ընկղմվի մեղքի մեջ, այլ բարձացի հավատքի մեջ, էս է քրիստոնյայի կյանքը։ Հա, ոչ թե գնանք ընկղմվենք մեղքի մեջ, բարձրանանք հավատքի մեջ։ Գիտես բարձրանալ ինչա նշանակում, ձգտել ինչ որ մի բանի։ Հա, երբ որ ծառերը բարձրանում են, իրանք ձգտում են արևին, չէ՞։ Նկատել եք Մոսկվայում շատ դա տեսողական է դա։ Ծառերը բոյով անիմաստ ծառեր են։ Ստեղի ծառերը նկատել եք, ամենասիրուն ծառն էլ տնգում են, ինքը անիմաստ տեսք է ընդունում։ Գիտեք ինչի։ Իրար կողք տնկած են, նայում ես տեսնում ես, ասեն կլյոնը, հա, ինքը շատ ընտիր ծառ է, ինքը ասես փռվող մեծ սիրուն ծառ է, բայց նայում ես տեսնում ես ստոլբայի նման տնկվել է։ 30 մետր բարձրացել է, գիտես ինչի։ Կողքիների հետ կռիվ անում, թե ով արևը բռնի։ Ով արևը շուտ վերցնի, իրար մոտիկ են ու եթե մի հատ տնկես ինքը սիրուն տարածվում, բայց որ մոտիկ են արագ բարձրանում են, որ հասնեն արևին։ Ամեն ինչ փորձում է բարձրանա ինչ որ մի բանի հասնելու համար, հա։ Գիտես մենք էլ հավատքով բարձրանալով, պիտի գիտես ուր հասնենք։ Մենք պիտի մեր հավատքը բարձրացնենք, որ մեր շնորհքի գահին մոտենանք, որտեղից մեր սնությունն է։ Եթե հավատքը չես բարձրացնում, կամաց սառում ես։ Կամաց գալու ես այստեղ ծառայությունն աշխարհի հետ փակվի, սենց որ սենց ուզում ես քեզ համոզես, որ չէ, ես նայում եմ, բայց արդեն փակվել է, այլ բան չի մնացել։ Գիտես ինչի, որովհետև հավատքը չկա, իներցիա է գործում մենակ։ Իներցիայով գալիս ես ծառայության, իներցիայով աղոթք ես անում տունը, 10 րոպե հորանջում ես սենյակում դուս ես գալիս։ Քարոզ ես դնում, որ իներցիայով լսես, այդ ժամանակ միտքդ ուրիշտեղ պոպոկ ես ջարդում պոպոկուտում։ Հա։ Ու մեկի տենում ես, որ կյանքդ հավատացյալի որպես մտել է իներցիայի նիտրալ այս 0-ի մեջ։ Դա ամենավտանգավոր տարածքն է, ինքը իներցիայով քեզ ներքև է քաշելու սատանան։ Կամաց ներքև է քաշում։ Բայց մենք պիտի հավատքի մեջ բարձրանանք, սիրելիներս։ Օրերը չարա գնալով չարանում է։ Սատանան էլ ասում է մռնչացող առուծի նման նայում է տենա ում կուլ տա։ Եթե մտածում ես քո միսը իրան համով չի, չարաչար սխալվում ես։ Դե ինձ դժվար մոտենա, ես դառնեմ։ Չարաչար սխալվում ես, սատանան նայում է ում կուլ տա։ Առաջերտին իր համար ամենահամով միսը գիտես որն է։ Հավատացյալի միսը։ Աշխարհի ամենահամով միսը սատանայի համար է, դա իմ ու քո միսն է։ Որովհետև մեզ ցավացնելով ինքը տիրոջն է ցավացնում։ Դրա համար այն որ
Չալաղաչ կտորը մեր խորովածի լեզվով ասած, ես ու դու ենք իր համար։ Ու դրա համար ամեն ինչ անում, որ սառասնի քեզ քնասնի, բայց իմ ու քո գործը գիտես որն է։ Օր-օրի աճենք հավատքի մեջ։ Օր-օրի պիտի աճես հավատքի մեջ։ Եթե չաճեցείς, հետ ես աճելու։ Աճելու ես մեղքի մեջ։ Ինչ կարծիք ես, քանի ընկերներ, լավ ծառայողներ, բարեկամներ, հարազատներ ունեմ, ովքեր որ աճել են մեղքի մեջ, շատ են իրանք, շատ, այնքան լավ ծառայողներ գիտեմ, որոնք հիմա այսօր թաթախված են մեղքի մեջ, որովհետև գիտես ինչ, մի քիչ էլ արխային ես ընկնում, ասում ես, այ մարդ, Աստված ունեմ, ամեն ինչ լավ է, դե գիտեմ Տիրոջը, ես ու ես բանը անող չեմ, անող չես, առաջի 6 ամիսը անող չես, 6 ամիս հետո կարող ավելի վատ բաներ անես, դու քո վրա զարմանաս, Սատանան գիտեք բանը, պոզով, պոչով չի գալի ասում, ես սատանան եմ, եկել եմ քեզ կուլ տամ, ընկերոջդ բարի դեմքով է գալի, մորքուրի տղայի քաղցր անուշ առաջարկով է գալի, կամանց ձևը գտնում է ոնց քեզ հասնի, ու եթե դու հավատքի մեջ չես աճում, քո զանազանությունն էլ է կորում, դու մտածում ես, հա դե ախպերս ահա չի խափի, ոնց չի խափի, եկել է կործանի, ու կամաց դու գնում ես մի բանի մեջ, որ հետո հետ ես նայում 2 տարի հետո, ասում ես, ես ոնց ընկա սրա մեջ, գիտես 2 տարի առաջ եթե քեզ ասեին, դու չէիր ընկնի, որովհետև աշկերտ բաց էր, դու ունդե չէիր, դու ըստեղից էլ էիր բարձր, ընդեղ աթոռի ինչ որ մի աստիճանի վրա էիր, բայց կամաց սառեցիր, կամաց խափեցին, կամաց քամին փչեց, գործերդ շատացան, ժամանակդ քչացավ ու վերջ, մեկի տենում ես դու արդեն ընդեղ միտեղ ես, ճահիճի մեջ, էլի են հերթական բղավոցը, Հիսուս օգնի կորում եմ, քրիստոնյաները սիրում են այդ բղավոցը, գնան գլուխները խփեն պատին, հետո արուն լվիկ գորան Հիսուս էլի մի հատ էլ օգնի, էլ մի քանի անգամ լավ, բայց մեր գործը մեր հավատքը բարձրացնելն է, Եբրայեցիս 3:12-ում ասում է, նայեք եղբայրներ, միգուցե ձեզնից մեկում անհավատության չար սիրտ չլինի, որ ապստամբեք կենդանի Աստծուց, այլ իրար հորդորեք ամեն մեկ օր, քանի որ այսօր ասվում է, որ ձեզնից մեկը չխստանա մեղքի խաբեությունով։ Տեսեք, անհավատության այդ արմատը չար սիրտը սատանան դնում է մարդու սրտում, որպեսզի տանի մեղքի մեջ։ Երբ որ հավատքը չի բարձրանում, հավատքի հակառակը անհավատությունն է։ Սատանան գալի ասում է, այ դե չօգնեցիր, այսքան գնում ես, բան չի փոխվում։ Թազը բան մտածի։ Այնա 7 տարիա գնում ես, ինչ տա փոխվել։ Այս 7 միլիարդի մեջ գոնե 1 միլիարդ ազապ տղա կա, մեկը չկար քեզ հասներ։ 7 տարիա գնում ես, հələ տունն ես։ Կամաց սառացնում է քեզ։ Ասում ես զգուշ եղեք, որ մեկի մեջ անհավատության չարարմատ չմտնի։ Որտեւ եթե սատանան անհավատությունը բերեց, անհավատության բանը, գիտեք ինչ է, խթանողը, անհավատությանը դուխ տվողը հայերեն ասած, անհավատությանը գովազդողը, դա մեղքն է։ Որտեվ քանի դու հավատքով շարժվում ես, քեզ դժվար է մեղքի մեջ գցել։ Բայց հենց սատանան կարողանում է մի հատ թեթև մի հատ անհավատություն գցի։ Դե լավ, հիմա մի տարի էլ ես մի բանը սենց հարայել, ինչ կլինի։ Հիմա ինչ է փոխվելու մոտդ որ։ Հենա տենում ես մորքուրիդ տղեն, ոչ եկեղեցի է գնում, ոչ ես, ոչ են։ Հենա ոնց է գործերը առաջ գնում։ Ու դու գիտես ինչ, մի անգամից անհավատությունը գալիս է։ Բայց նպատակը այն չի, որ գործերդ առաջ տա, նպատակը այն է, որ քեզ Աստծուց կդրի, որ այն ճահիճը գցի։ Ասում եմ, նայեք ձերից ոչ մեկի մեջ անհավատության չար արմատ։ Անհավատությունը գիտես ինչն է, կասկածանք հավատքի հանդեպ։ Անհավատությունը դա հավատքի հականիշն է։ Երբ որ դու կասկածում ես հավատքի վրա։ Մի հատ տեղ եմ ուզում կարդամ Աստվածաշնչից, տրագեդիա է, բայց իրականություն է։ Մատթեոս ավետարան 28-րդ գլխում է գրած։ Հիսուսը հարություն է առել, դու պատկերացնում ես Հիսուսը խաչվեց բոլորի աչքի առաջ, աշակերտները տեսան, որ Հիսուսը խաչվեց։ Անցնում է մի որոշ ժամանակ, Հիսուսը գալիս սենյակի մեջտեղը կանգնում է, մահացած Հիսուսը, իրանք տենում են։ Դու պատկերացնում ես իրանց վիճակը։ Իրանց աչքի առաջ մահացել է, տարել են, թաղել են։ Ու մեկ էլ մի քանի օր հետո մեջները կանգնած է։
Դուք ասես երևի հավատքով լցվեցին 40 օր Աստծո խոսքն ասում է Հիսուսը իրանց հետ էր խաչվելուց հետո սովորացնում էր, լիքը բաներ էր ասում։ Բայց տեսեք ինչ է գրած Աստվածաշնչում։ Մատթեոս 28:16։ Բայց 11 աշակերտները գնացին Գալիլեա, այն սարը, որ Հիսուսը նրանց հրամայել էր։ Ասել էր կգնաք Գալիլեայի այսին սարը, ես գալու եմ այնտեղ։ Եվ երբ որ նրան տեսան, երկրպագություն արեցին նրան։ Բայց ոմանք երկմտեցին։ Ուզում եմ տեսարանը պատկերացնես։ Եկել են սար, Հիսուսը գալիս է իրանց դեմը կանգնում է։ Գրածա երկրպագություն արեցին, բայց մի քանիսը կասկածեցին։ Հա, բայց էս ճիշտ է թե չէ։ Դու պատկերացնում ես արդեն էլ ինչ անի լավ Աստված, որ իրանք հավատան։ Իրանց դեմը հազարատ նշան արե։ 3 տարուիկես ինչ նշան ասես տեսան, էլ մեռելները կենթանացան, կույրերը տեսան, կաղերը վազեցին, բորոտները բժշկվեցին, ինչ ասես տեսան, ծովի վրով քայլեց, էլ ինչ աներ լավ Հիսուսը։ Մի քանի հատ ձուկը իրանց աչքի դեմը հազարավոր ձկներ դարավ։ Այդ ամբողջը հերիք էր, հերիք չէր։ Խաչվեց իրանց աչքի առաջ, հարություն արած եկավ կանգնեց։ Հիմա էլ հետները կանգնած խոսում է, գրածա երկրպագեցին, բայց մի քանիսը կասկածեցին։ Մի քանիսը մեկը պիտի կասկածեն։ Գիտես, կասկածողը կասկածելու է։ Երբ որ քո մեջ այդ հավատքը չկա, պարզ հասարակ հավատք, հավատում եմ ու վերջ։ Ու այդ հավատքը քո մեջ չի աճում ոչ մի ձևով։ Գիտես, սատանան այնքան ուզում է աշխարհի ամենամեծ հրաշքները դնել։ Հենց հիմա ստեղ բերեն 5 հոգի։ 5 կույր մարդ բերեն, աղոթենք, աշկերը բացվի։ Անթամալույց, ձեռը կտրած մարդ, ձեռը չլնի, բերեն ստեղ աղոթենք ձեռը աճի։ Ինչ կարծիք ես, բոլորը ստեղ հավատալու ենք ու գնանք Հիսուսի հետևից։ Մեկը կասկածողը կասկածելու է։ Ասելու է, ես ինչ շոու սարքեցին։ Մի անգամ մի քուրիկ ստեղ, մի լիքը մարդիկ ընկած ազատագրվում էին։ Նստե ասել էր, ես ինչ շոու են սարքել։ Հին հավատացյալ, որ թազա մարդներ կասեի դե մտածում է թե խափում են լավ, շոու են սարքել։ Այսինքն կասկածողը կասկածելու է։ Եթե մեջ այդ անհավատության չար արմատ կա, կասկածողը կասկածելու է, եթե Հիսուսի վրա գրածա ոմանք երկմտեցին։ Այդքան տարի, այդքան հրաշքներ, հիմա էլ խաչվի հարություն առե դեմները կանգնել էլի կասկածում են։ Դրա համար Հիսուսը երբ որ մարդկանց հետ խոսում էր, ասում էր մենակ հավատա։ Քեզ բան չի պահանջվում, հավատա։ Իսկ հավատալը գիտես որն է, երբ որ ոչ թե տենում ես, երբ որ դուք մեջ որոշում ես կայացնում, հավատում եմ ու всё։ Անկամ եթե աշկդ ուրիշ բան է ցույց տալի, ասում ես չէ, ես հավատում եմ։ Սատանան ականջիդ ուրիշ բան է ասում, գալի ասում է լսի։ Բա ուր է քո Աստված։ Հələ մի հատ կյանքիդ նայի։ Հələ առողջությանդ նայի։ Ամեն անգամ հայելու դիմացով անցնելուց հələ դեմքիդ նայի, քո վիճակը։ Ինչ Աստված։ Ասում ես մեկը հավատում եմ։ Մեկը Աստված կա ինքը ինձ փրկել է։ Հա? Ասում եմ նայեք անհավատության չար արմատ ձեր մեջ չլինի։ Այսօր ես մի քիչ ուզում եմ հավատքից խոսամ, կարճ։ Հավատքի տեսակներից խոսամ եւ անդրադառնամ հիմնականը հենց այն թեմային, ինչի մասին խոսում եմ, ոնց հավատքս բարձրացնեմ։ Իհարկե մենք հավատքի մասին խորը խոսում ենք Աստվածաշնչյան դպրոցում։ Իմիջիայլոց հոկտեմբերի 5-ին մենք սկսում ենք դպրոց, ամեն չորեքշաբթի ամենայն հավանականությամբ մենք դասեր կունենանք։ Եթե ուզում ես սովորես, կարաս գրանցվես Լիլիթի մոտ, այդ նույն համարով զանգես գրանցվես։ Եվ մենք այնտեղ լուրջ ավելի խոր, այսինքն խոսում ենք հավատքի մասին։ Բայց այսօր մի թեթև պրակտիկ խոսամ, հա, հավատքի տեսակներից, որ մենք պատկերացում ունենանք, լավ։ Որտեվ հավատք ասում ենք մենք, հավատացյալ ենք, հավատում ենք, ոնց ենք հավատում, խի ենք հավատում, երբ ենք հավատում, երբ ենք մենք հավատում, երբ Աստված է մեր տեղը հավատում, որտեվ իրավիճակներ կա, որ Աստված է մեր տեղը հավատում։ Դա մեզանից կախված չի։ Դա հավատքի պարգև է կոչվում։ Երբ որ ինքը տվել է այդ հավատքը, քեզանից կախված չի, Աստված քո տեղը հավատում է։ Դա ինքն է նվեր է տվել։ Իր հավատքն է քո մեջ։ Եվ մի քանի տեսակ կա, ես ուզում եմ կարճ անդրադառնամ, հա, դրանց։ Առաջինը, որ մեզ հավատք որպես պետք է գալի, դա փրկության հավատքն է։ Փրկության հավատքը, Եփեսացիս 2-րդ գլխում գրված է այսպես. որովհետև շնորհքով ենք փրկված հավատքի ձեռով։
Եվ սա ոչ թե ձեզնից է, այլ Աստծուց է։ Շնորհքով ենք փրկված, գիտեք, փրկության համար փրկելը մեզ Աստված նվեր է տվել փրկությունը մեզ։ Մեզ մենակ պետք է այդ փրկության հավատք ունենալ։ Գիտես դա որն է, երբ որ Հռոմեացիս 10:9-10-ում ասում է, եթե սրտերովդ Հիսուսին Տեր դավանես, սրտումդ հավատաս, որ Աստված հարություն է տվել իրան մեռելիս, կփրկվես։ Կարճ փրկության հավատք մի անգամ կյանքում պետք է գալիս։ Այո, որ այսօր առաջի անգամ է եկել, վերջում խնդրելու եմ առաջ գաս, այդ փրկության հավատքի աղոթք անես դու։ Ասես Տեր, հավատում եմ, որ Հիսուս դու խաչվել ես իմ համար, կյանքս քեզ եմ տալի։ Էդի փրկության հավատքն է, դա մի անգամ կյանքում անում ես, էլ քեզ պետք չի։ Հա? Մի օր հավատացիր, որ Հիսուսը քեզ փրկել է, վերջ, փրկվեցիր։ Կարճ է, չէ՞, Աստծու մոտ ամեն ինչ հեշտ ու կարճ է։ Սա փրկության հավատքն է, որ ամեն մեկի մոտ, ամեն հավատացյալ, մինչև դա չունենա, չի փրկվում։ Երկրորդ հավատքը, ինչի մասին էլի կարճ կասեմ, դա ընդհանրական քրիստոնեական մեր հավատքն է։ Այն, որ դու կոչվում ես հավատացյալ։ Մենք բոլորս էլ որպես քրիստոնյա հավատում ենք, չէ՞ որ կա դժոխք, դրախտ, դևեր, հրեշտակներ, կա երկինք, ուր գնալու ենք։ Այս քրիստոնեական նորմերը, որ ամեն քրիստոնյա հավատում է։ Շատ աշխարհիկներ են դրան հավատում, այդ ընդհանուր քրիստոնեական հավատքին։ Հավատում են, որ այդ ամեն ինչը կա, հավատում են, որ իրանք էլ են փրկվելու, չեմ իմանում ոնց։ Բայց հավատում են։ Սա ընդհանուր մեր հավատքն է, առաջ երկրորդ Կորինթացիս 4:13-ում գրած է, բայց միևնույն հավատքի հոգին ունենալով, ինչպես գրված է, հավատացի եւ դրա համար խոսեցի։ Մենք էլ հավատում ենք եւ սրա համար էլ խոսում ենք։ Ունենք հավատքի հոգի ու մենք հավատքի մեջ ենք, հավատում ենք, խոսում ենք։ Քեզ որ հարցնում են, ասում ես, հա, իհարկե կա Աստված, կա երկինք, կա դժոխք, կա սատանա։ Ես էլ փրկված եմ, որովհետեւ Հիսուսը իմ համար գին ա վճարել։ Սա մեր ընդհանուր հավատքի կյանքն է, որ ամեն մեկս ունի իր կյանքում։ Բայց կա ավելի հավատքի խորը հարաբերություններ, հա, Տիրոջ հետ։ Դրանցից երրորդը, որ կուզեմ անդրադառնալ, դա հավատքի պարգևն է։ Հավատքի պարգևը, երբ որ գիտես, Աստված քեզ նվեր է տալի, դու չես հավատում։ Աստված ուղղակի քեզ նվեր է տալի այդ հավատքը։ Այն որ 5 րոպե առաջ այդ բանի վրա կասկած էիր, բայց հիմա հավատում ես ու վերջ, դու էլ չես իմանում որտեղից։ Ես ուզում եմ միտեղ կարդամ Եբրայեցիս 2-րդ գլխում գրված է այսպես։ Եբրայեցիս 2:4 Աստված էլ միասին վկայեց նշաններով ու հրաշքներով եւ կերպ զորություններով եւ Սուրբ Հոգու պարգևներով, ինչպես ինքը կամեցավ։ Ասում Աստված կամեցավ, ոնց որ կամեցավ, նենց պարգևները Սուրբ Հոգու բաժանեց։ Հավատքը Սուրբ Հոգու պարգևներից մեկն է, որ Աստված տալիս է մարդուն։ Ես հիշում եմ շատ տարիներ առաջ 20 տարի անցել։ Նստած է իմ համար։ Առաջի անգամ գնացել եմ հովական ծառայության։ Առաջի օրն է, նստած իմ համար գիրք եմ կարդում։ Սուրբ Հոգու պարգևների մասին գիրք եմ կարդում, ուղղակի, Քենեթ Հեգենի գիրքն է։ Այնտեղ գրած մեկի հավատքի պարգևով կարա ձեռը դնես մարդկանց վրա, աղոթես ու բոլորը Սուրբ Հոգով մկրտվեն։ Ես կարդում եմ իր այդ պարգևների մասին, մեկ էլ մի բան, այն որ sense երկնքից տնկ իջավ վրաս, որ զգացի մի բան եկավ, ու sense որ բանա փոխվում մոտդ։ Գիտեք ինչ հասկացա, որ ում համար աղոթեմ, պետք է մկրտվի Սուրբ Հոգով։ Ինձանից կախված չէր, պարգևն եկավ, ես ոչ խնդրել էի, ոչ ուզել էի, իմ համար նստած էի։ Այդ ժամանակ մայից սկսած մի քանի հազար մարդու համար եմ աղոթել։ Մարդիկ մկրտվում են մի անգամից։ Գիտես ինչի, որովհետև ես աղոթորից ինձանից չի, ես հավատում եմ, որ ինքը մկրտվելու է ու всё։ Բայց պարգևը նրա համար չի, որ սեփականաշնորհես։ Կամ լոպազանացս, ես գիտեք ինչ կա այս պարգև։ Պարգևը ամեն պարգև եկեղեցու համար է։ Այսօր մարդիկ վազում են պարգևների հետևից առանց հասկանալու, որ պարգևը գոնե չի եկեղեցումն է։ Գիտեք, ես հիմա չեմ նստում տունը, ասեմ, արեք մեծն մկրտիչն է, գոր մկրտիչն է հայտնվել։ Եկեք տուն, մեր տուն, ես աղոթեմ, դուք Սուրբ Հոգով մկրտվեք։ Չէ, դա իմը չի, եկեղեցումն է։ YouTube-ով բան եմ արել, ձայնագրել եմ դաս, Սուրբ Հոգու մկրտություն։ Գցել եմ YouTube, մարդիկ նայում են, իրանք իրաց մկրտվում են, հազարավոր մարդիկ մկրտվել են YouTube-ով։ Ազատագրման դասը, գցել եմ դասը, հազարավոր մարդիկ ազատագրվել են Սուրբ դևերից։ Էլ իմը չի, Աստծունն է, Աստծու եկեղեցումն է, իրանք մի հատ այս վերջերս վեդիից մի հատ տղա էր գրելա
մեր ամբողջ ցեղը ձեր Սուրբ Հոգու մկրտության դասով մկրտվել է, դևերի ազատագրումով ազատագրվել է։ Ցեղովի։ Փառք Տիրոջը։ Նայ, իմը չի դա, ճիշտ է։ Տիրոջ պարգևն է, այ հավատքի պարգև, երբ որ քո մեջ գալիս է, չի գալի որ դու դառնաս մեծն մկրտիչը կամ ազատագրիչը կամ չգիտեմ ինչի չէ։ Ամեն պարգև Տիրոջ եկեղեցու համար է։ Ու երբ որ հավատքի պարգևն է քո մեջ գործում, կասկածանք չկա, որովհետև դա քո հավատքը ջա, Տիրոջ հավատքն է։ Քեզի նվեր տված ներսից դրա Սուրբ Հոգու հավատքն է, անդե կասկած չկա։ Բայց կա մի հատ էլ հավատք, որի մասին ես այսօր խոսում եմ, ոնց հավատքս բարձրացնեմ։ Այդ 4-րդ հավատքի մասին եմ ուզում մի քիչ խոսամ քո հետ, դա արդեն ոչ թե հավատքի պարգևն է, այլ հոգու պտուղ հավատքն է։ Հոգու պտուղը, երբ որ գիտես, պարգևը դա նվեր է։ Պտուղը քո մեջ է ձևավորվում։ Պողոս Արաքյալը նշում է 9 պտուղ, հա, եւ այդ պտուղների մեջ կա հավատքը, որը որ քո մեջ պիտի ձևավորվի, խառնվի քո բնավորության հետ ու քո բնավորությունը տանի Հիսուսին։ Այս է հոգու պտուղը, որ մեր մեջ պիտի ձևավորվի, որ մեր մեջի հավատքը պիտի բարձրանա, բայց իրան չի նուն։ Ինքը պիտի ձևավորվի, բարձրանա, ինքը պարգևի նման չի։ Պարգևը իրանյանալում, ես բան չեմ արել, նվերը տալի Աստված ու վсё։ Վերջ։ Արժանի չէր դրան, ոչ թե արժանի չէր, որովհետև վատն էր, չէ, ուղղակի չես արժանացել դրան, չես աշխատել դրա համար, Տերը նվեր է տալի։ Բայց պտուղը դու պիտի քո մեջ ձևավորես արդեն, քո մեջ պիտի զարգացնես հավատքդ։ Եթե չես կարողանում քո մեջ զարգացնել, կամաց ինչա լինելու, սառելու ես, քնելու ես եւ գալու է մի օր նավաբեկություն ունենաս հավատքի մեջ։ Հա? Երբ որ դու հավատքիդ պտուղը զարգացնում ես, Աստված այնքան, ոնց ասեմ, հանգիստ խղճով քեզի Սուրբ Հոգու պարգևներ էլ է տալի։ Սա կարևոր է։ Շատ քրիստոնյաներ գիտեք ինչ են անում, բռնվում են պարգևից առանց պտուղը զարգացնելու։ Բռնվում են պարգևից, կարճում են պարգևից, Տեր մարգարեության պարգև դու։ Բայց հոգու պտուղը չի զարգանում մեջը։ Ու դառնում է մի չար մարգարեացող բոլորի վրա։ Ջղայն ձածա։ Գիտես ինչի, որովհետև հավատքը չի, հոգու պտուղ չի աճել մեջը, պարգևից բռնվե խեղդվում է։ Նշաններ էլ կարա անի, հրաշքներ էլ անի, բայց գնում է կործանման։ Հիսուս ջան, քո անունով նշաններ արինք, ես արինք, են արինք։ Դրա համար այնքան կարևոր է, որ մարդու մեջ ընդհանրապես ամբողջ հոգու պտուղը զարգանա։ Որ հավատացել ախր էդի բառ չի, էդի ճակատագիր է։ Էդի բառ չի, որ վերցնենք դրոշակի նման, ես հհշեմ կամ կկշեմ կամ ֆֆմ ու շարժվում ես առաջ։ Չէ, մենք կուսակցություններ չենք, մենք կամ Հիսուսի հետ ենք կամ չենք։ Ես եթե հավատքի մեջ ես, պետք է հավատքդ բարձրանա։ Չեմ կարա ես ծովի մեջ ելնեմ ու չթրջվեմ, դա նորմալ չի։ Հա? Մենք սկաֆանդրով չենք մտնում եկեղեցի, հա, որ հանգարց մեզ ոչի բան չլինի։ Հռոմեացիս 10:16 ասում է, բայց ոչ թե ամենքը հնազանդ եղան ավետարանին, որովհետև Եսային ասում է, Տեր, ով հավատաց մեր լուրին։ Ուրեմն հավատքը լսելուց է, լսելը Աստծո խոսքից։ Այստեղ ես կկանգնեմ։ Ոնց հավատքդ բարձրացնես, սիրիս, հավատքը բարձրացնելու համար պիտի Աստծո խոսքը կամ լսես, կամ կարդաս։ Ուրիշ տարբերակ մի մանարի։ Սա է հիմնական տարբերակը, սրա վրա ես կառուցում ամեն ինչը։ Հավատքդ բարձրանում է լսելուց, կարդալուց, հա? Լսելուց, կարդալուց, լսելուց, կարդալուց։ Շատերը չեն ուզում Աստծո խոսքը կարդան։ Ուզում են մենակ նրանով, որ իրանք 7 տարվա, 17 տարվա հավատացյալ են, գնալով իրանք հավատքի մեջ աճեն, չի կարա տենց լինի։ Դու չես կարա աճես, եթե չես ջրում քեզ։ Ոչ մի ծաղիկ առանց ջրել չի աճում։ Ես մի քիչ բացակայել էի տապանի ծաղիկների հետ, ես եմ ամենաշատ ընկերություն անում, էլի։ Սենց ասեմ ձեզ, այս արձակուրդ էի, որ հետեկա տեսների ծաղիկները ոնց էին նայում ինձ։ Խեղճացած ես նայում էին, ասում էին, բայց ստացվեց, եկար, հա, դե մի բան արա։ Ու իրանք տարբերություն տվեց, առաջի օրը ջրեցի, մի 3 օր հետո գնացի, տենամ ահագին իրանց օգնել այդ։
Գիտեք ինչի, որովհետև չջրես չի աճելու։ Իշքան ուզում ես հույսը տիր անձրևի վրա։ Այս տարի չորային տարի է, ծառերն են անգամ չորացել։ Հա, մենք շատ հաճախ ասում ենք, հա, դե Տերը մի բան կանի, բայց ես ու դու ինչ անենք, լավ։ Ինքը իր անելիքն արել է։ Հավատքը լսելուց է, լսելն էլ ուրիշ տեղից պետք չէ լսել, Աստծո խոսքից։ Շատ կարդա Աստծո խոսքը, որ լսես Աստված քեզ ինչ է ասում։ Եթե ուզում ես, հա այնքան մարդիկ կան ասում են, դու Տերը չի խոսում այդպես, կարդա Աստվածաշունչ, ես մեղավոր եմ։ Այնքան մարդ կա, լուրջ եմ ասում, մարդիկ գալի ասում են, ո՞նց անեմ հոյվ ջան, որ Աստծո ձենը լսեմ։ Նա խոսում է առավոտից իրիկուն խոսում է 24 ժամ, ես գիտեմ խոսում է, եւ որ չես ուզում կարդաս լսես, ես ինչ անեմ։ Մենք միշտ գիտեք ինչ ենք ուզում, ենք գերբնականը։ Հեսա երկնքից մի հատ որոտմունք, ամպեր կիշնեն, շխկոց, դխկոց, կայծակ, հուր, հրատ, մեկ էլ մեջից մի հատ մեղմ ձայնով կասի, անուշիկ դուստրս եկել եմ։ Չէ։ Հեսա գրած է, կարդա ինքը սկսում է քո հետ խոսալ։ Աշխարհի միակ գիրքն է, դու իր հետ ես խոսում ինքը քո հետ, դու իր հետ ինքը քո հետ։ Տեսեք մի հատ պատմություն կա։ Ղուկասի ավետարանում գրած է, հիշում եք Ղազարոսն ու հարուստը։ Գրած է երկուսն էլ մեռան, երկուսն էլ գնացին։ Ղազարոսի հետևից VIP ծառայություններ եկե։ Գրած է Ղազարոսի հետևից եկան հրեշտակները տարան Աբրահամի գոգը։ Հարուստին էլ արդեն հոգևոր աշխարհում այդ փողը դեր չի խաղում։ Գրած է հարուստին է դևերն եկան տարան դժոխք։ Հա? Ու ինչ է տեղի ունենում։ Այս խեղճ հարուստը նայում է տենում է Ղազարոսը իր համար Աբրահամի գոգում լավ ազգում, ինքն էլ վառվում է կրակի մեջ։ Աբրահամ ասում է Ղազարոսին ասա թող մատը թրջի գա։ Մատը թրջի կպցնի բերնից վառվում եմ։ Ասում է մեր արանքը ճամփա չկա, չենք կարա։ Այս հարուստը հասկանում է մի բան, որ ինքը էլ շանս չունի։ Դժոխքում գտնված հարուստ մարդը հասկանում է այն իրականությունը, որը չեն հասկանում այսօր երկրի վրա ապրող հարուստ, բայց սխալ կյանքով ապրող մարդիկ, ընդհանրապես անհավատ պիղծ կյանքով ապրող մարդիկ, որ շանս չկա, չփրկվես դժոխք ես գնալու։ Հարուստը հասկանում է, որ իրան էլ պրծում չկա, բայց հարուստ տնի, աղքատ տնի, վատ մարդ, լավ մարդ, մեկը հարազատների համար սիրտը ցավում է մարդու միշտ։ Հետո հիշում է, որ մի քանի հատ աղբեր ունի, իր նման անառակ կյանքով են ապրում։ Ասում է լավ, ես չեմ կարել փրկվեմ, գոնե աղբերներից անեմ մի բան։ Ասում է դե լավ, իմ մոտ չես ուղարկում Ղազարոսին, գոնե ուղարկի երգիր։ Թող աղբերներից երկու բառ ասի, որ յանքեր չգան իմ մոտ։ Գիտեք ինչ է ասում Աբրահամը։ Ղուկաս 16-րդ գլուխ 25 խոսք։ Աբրահամն է ասեց. Որթեա քիշի, որ դու ընդունեցիր քո բարիքը քո կյանքում, նմանապես է Ղազարոսի չարչարանքները։ Հիմա սա այստեղ մխիթարվում է, դու տանջվում ես։ Եվ ի վեր այս ամենի մեր եւ ձեր մեջ անդունդ է հաստատված։ Այնտեղից ձեր մոտ անցնել ուզողները չկարողանան, ոչ էլ այդտեղից մեր մոտ անցնել ուզողները։ Նա էլ ասեց. Ուրեմն աղաչում եմ քեզ, հայր, որ դրան ուղարկես իմ հոր տուն, որովհետեւ ես 5 եղբայր ունեմ, որ նրանց վկայություն տա, որ նրանք էլ չգան այս տանջանքի տեղը։ Հարուստ ասում է գոնե Աբրահամ ջան, Ղազարոսին ուղարկի աղբերներից մեծ խոսա, ասի ինչ կլինի, մաքրվեք։ Տեսեք ինչ է պատասխանում Աբրահամը։ Աբրահամը ասեց նրան. նրանք Մովսեսին ու մարգարեներին ունեն, թող նրանց լսեն։ Երբ որ Աբրահամը խոսում էր, Մովսեսը արդեն մի 1500 տարի մահացած էր։ Հա, բայց ինքը ասում է Մովսեսին ու մարգարեներին ունեն, Աստվածաշնչի մասին է խոսում։ Ասում են նրանք գիրք ունեն։ Ոչ, նա էլ ասեց, ոչ հայր Աբրահամ, այլ եթե մեռելներից մեկը նրանց մոտ գա եւ կապաշխարեն։ Աբրահամն էլ նրան ասեց. եթե Մովսեսին մարգարեներին ականջ չեն դնում, չեն էլ համոզվի, եթե մեռելներից մեկը հարություն առնի։ Տեսեք, եթե գիրքը չես կարդում, եթե չես ականջ դնում Մովսեսին ու մարգարեներին, գիրքը չես կարդում, հավատքը չի բարձրանալու։ Անհավատություն է գալու, ասում մեռել էլ գա չեն լսի։ Եթե հարություն առած մեռել էլ գա չեն լսի։ Գիտեք ինչ է Հիսուսն ասում։ Հիսուսը ստեղ մարգարեներն է այս առակով իրա վրա։ Ես մի քիչ առաջ կարդացի։ Ինքը հարություն առել եկել էր իր կասկածում էին իրա վրա։ Ստեղ մարգարեություն է այս առակի մեջ, որ ասում է Աբրահամն ասում է Ղազարոսին էլ ուղարկեմ մեռելներից հարություն առնի չեն լսի, որովհետև
Եթե հավատքը չի բարձրանում, եթե Մարգարեին ու Մովսեսին չես կարդում, որտե՞ղ բարձրանա այդ հավատքը։ Եթե չի բարձրանում, սատանան գալու է ու խափի տանի։ Եսայի 34:16, այսօր մենք աղոթք ենք անելու, սիրելիս, կարող ասես բուրը սենց ու ամեն հալելույա թեմա չի քո համար, սիրելիս։ Հեսա որ դու կարաս օրհնված լինես, վաղը միլիոնատեր ես դառնալու, այն մյուս օրը բիզնեսը տա լավանալու, բայց հավատա ինձ, եթե հավատքի մեջ դու չաճեցիր, քո ուզած բոլոր այդ ինչ որ կյանքում երազում ես, այդ ամեն ինչի մեջ նավակոծություն կարաս ունենաս։ Բայց եթե հավատքի մեջ աճում ես, դու ամեն ինչ հավատքով էլ ստանում ես, այն ինչ որ հավատքով ես ստանում, հավատքն էլ պահում է քո ձեռների մեջ։ Հա, այն ինչ որ հավատքը տվել է, հավատքն է պահում։ Այն ինչ որ անհավատությունն է տվել, սատանան է տվել, քանդելով տանելու է էլի։ Ղուկաս 18-րդ գլուխ։ Լավ, Եսայի 34:16-ը կարդանք նոր Ղուկասը։ Որոնեք Տիրոջ գրքում եւ կարդացեք, սրանից մի հատ չի պակասի։ Մեկի մոտ իր անկերը պակաս չի լինի, որովհետև նրա բերանն է հրամայել եւ նրա հոգին ինքն է ժողովելու նրանց։ Ասма որոնեք Տիրոջ գրքում եւ կարդացեք։ Որոնեք Տիրոջ գրքում եւ կարդացեք, բան չի պակասելու։ Այս գրքում ինչ գրած է, չի պակասելու։ Այս գրքում ինչ գրած է, հատ առ հատ կատարվելու է։ Երբ որ դու գրած է այս գրքում, որ քեզ չար բան չի կպնի, նեղությունը չի մոտենա քո բնակարանին։ Երբ որ նեղությունը գալիս է, դա որ կարդում ես, հավատքիդ պտուղը սկսում է աճել։ Ու երբ որ կարդում ես, կարդալուց ընթացքում նեղությունը ավելի է մոտիկանում, դա նրա համար չի, որ քեզ կործանի։ Այդ սատանան փորձում է իր վերջի խոդերն անի, վերջի քայլերը։ Կարող է համոզի քեզ հավատքից գցի։ Բայց որ բռնվում ես այդ խոսքից, կանգնում ասում ես, «Տո ինչքան ուզում ես սխմես, մեկը չար բանի մեջ չի պատահի»։ Այդ ժամանակ ասում եմ, ինչ պնդաճակատն է, թողեմ գնամ այն մեկին խափեմ, սրան չի լինում խափել։ Որտեւ իր գործը խափելն է։ Քո կյանքում ինչքան բանի, որ սատանան հասել է, դա խափելով է հասել։ Դա իր գործն է։ Խափել համոզելով, քեզ մեղքի մեջ գցելով, քեզ տեից շեղելով, ընդեից շեղելով ու իր ուզածն անի։ Իր գործը խափելն է, ինքը չի, որտեւ Աստվածաշունչը ասում է, ինքը ստի հայրն է։ Ստի հայրն է, եթե ստի հայրն է, ստով պետք է խոսա։ Սատանան ճշմարտությունով քեզ չի խափում։ Ինքը գալիս է իր ստով ճշմարտության տեղ ներկայացնում, քաշում տանում է։ Բայց եթե դու շփվում ես այս գրքի հետ, Հիսուս ասում է, ստեից մի հնչյուն անգամ չի պակասելու։ Մի հատ նիշ, մի հատ կետ։ Ինչ գրած է, կատարվելու է։ Հա, երբ որ դու սրա հետ շփվում ես, այս գրքի հետ սկսում ես շփվել, քո հավատքը բարձրանում է։ Ասում են կորոնավիրուսը, ասում ես մեկ անունս երկնքում է գրած, ասում են պատերազմ ալնելու, ասում ես ես 1000 թագավորությունն եմ վայելելու։ Հա դու ուրիշ տեղ ես նայում, հասկանում ես, երբ որ ուրիշ տեղ նայելու տեղ չունես, խառնվում ես այսօրվան ես նայում։ Այսօր ոնց մի բանի հասնեմ, այսօր ոնց էս անեմ, վաղը կարողա չունենամ, բայց երբ որ դու ստեղ ես նայում, ստեղից ուրիշ տեղ է քեզ տանում, ու հավատքդ սկսում է աճել։ Դու ուրիշ տեղ ես մտածում իրավիճակների վրա, չես նեղվում։ Ես գիտեք ինչ, Սուրբ Հոգին է մխիթարիչը, ես չեմ, բայց սաղորը մարդկանց մխիթարում եմ իրանց վշտերի մեջ։ Սաղորը խոսում եմ, տենակ ինչքան գրում եմ, ոչինչ, այ մարդ հերիքը լացեք։ Հա ինչ անենք, մեկի մոտ վատ է, մեկի մոտ խնդիր է, մեկի մոտ մարդը ինչ որ անհաջող է, մեկի մոտ սիրելիս, եթե դու այսի կարդում ես, դու մի բան ես հասկանում, որ ինչ ուզում է լինի, մեկը քո համար լավ է լինելու։ Աստված իրան սիրողներին ամեն բան շուռ է տալի դեպի բարին։ Ամեն։ Ամեն։ Անկամ եթե ինչ որ շատ վատ բան է լինում, գիտես աշխարհում ինչ ուզում է լինի, քո անունը կյանքի գրքում գրած է, երկինքը վայելելու ես։ Այսօր մի եղբոր հետ էի խոսում, մի քիչ նեղացած է ամեն ինչից։ Ասма, գիտես ինչ է դուրս չի գալի, խարիզմատ, ասма, մեր հավատացյալների հետ թաղման էի։ Բոլորը ասма, անենց վատ տխուր դեմքերով էին։ Ուզում էի գոռայ, ինքը մեջներից ամենավատ հոգևոր վիճակում է, այդ ասողը ինձ պատմում է։ Ասма, ուզում էի գոռայ ասեի, դուք չեք հավատում, որ այդ մարդը երկինքա գնացել, խի եք տենց տառապում։ Դուք չեք հավատում, ասма, անենց տխուր դեմքեր էին արել։ Ես ասма, ոնց որ գիտեք առաջի դարում ոնց էին մարդկանց ճամփու դնում։ Գիտեք հավատացյալներին ոնց էին ճամփու դնում։
ուրախությունով, երգերով, որտեվ գիտեին տուն ա գնում, մի հոգի էլ գնաց տուն։ Ստե գրածը։ Գիտես քանի 100 տեղ ա գրած, որ դու տուն ունես երկնքում, որ դու երկնային քաղաքացի ես, որ դու երկնային Երուսաղեմ ունես, որ քեզ Հիսուսը անձամբ ընտես սպասում է, որ հոր գահն ես տենալու, որ Տիրոջ ներկայության մեջ ես լնելու, վիշ չես ունենալու, ցավ չես ունենալու, ցուրտ չի լինելու, ոսկու փողոցներով ես ման գալու, հրաշքների մեջ ես լնելու։ 1000 տեղ գրած է, բայց պետք է կարդաս, որ հավատքդ բարձրանա, հավատաս դրան։ Որտեվ այս գիրքը որ կարդում ես, գիտեք ինչա տեղի ունենում։ Երբ որ դու կարդում ես Աստվածաշունչը՝ ի տարբերություն մյուս գրքերի, ինքը ինչ որ հոգևոր զորություն է ազատագրում։ Երբ որ դու կարդում ես խոսքը, բաներ ակ փոխվում քո ներսում։ Ինչ որ sense «Յա, հա, բա հենց տենց է»։ Ինքները սկսում է գործել քո հետ։ Բայց լիքը մարդիկ գիտեք ինչ են անում։ Իրանք ամեն ինչ գիտեն։ Ես դպրոցն եմ ավարտել, ես ինչ համալսարանն եմ հոգևոր ավարտել։ Ինչքան ասեմ քեզ, Աստվածաշան դպրոցից վերև ինչքան շատ ես սկսում սովորել հոգևոր, այնքան հավատքդ մեռնում է։ Երբ որ մարդը հոգևոր 3 հատ համալսարան ավարտում, հիմնականում 90%-ով արդեն աշխարհիկ է։ Հա, որովհետև այդ համալսարաններում տարբեր բաներ են ուսումնասիրում, տարբեր հավատքներ եւ այլը, հավատքի կասկածներ, կամաց հավատքդ ոչ թե բարձրացնում են, սպանում են այնտեղ։ Դու մտածում ես 3 հատ համալսարան եմ ավարտել, ավելի վատ։ Աստվածաշան դպրոցը շատ լավ է ավարտես։ Եթե կանչ ունես, կոչ ունես, որ Տիրոջ մեջ ուսուցիչ լինես, մի հատ էլ համալսարան ավարտի։ Ոչ ավել։ Հա? Ես չգիտեմ ում համար էլի։ Ես կխնդրեմ նվագեք, մենք հիմա աղոթք ենք անելու։ Սաղմոս 35 8-րդ խոսքը, տեսեք ինչ է ասում։ Թող լսեմ, թե ինչ կխոսի Տեր Աստվածը։ Նա խաղաղություն կխոսի իր ժողովրդի եւ սուրբերի հետ, եւ նրանք հետ չեն դառնա հիմարության մեջ։ Թող լսեմ, թե ինչ է խոսում Աստված։ Որտե՞ղ է խոսում Աստված։ Ասում է պետք է լսեմ սա, այս խոսքի մեջ, որ հետ չդառնամ հիմարության մեջ։ Մենք բոլորս առանց Հիսուսի կներես, բայց հիմարության մեջ ենք եղել։ Մի օր եկել ենք Տիրոջ մոտ, Տերը ցեխից հանեմ, ես կանգնացրել է իր տան մեջ։ Հիմա ասում է ես պետք է լսեմ, ինչ ասում ինքը, որ էլի հետ չդառնամ այնտեղ, որովհետև այդ ճանապարհը ինքը սատանան, գիտեք ինչ արում, քո հետ դարձի ճանապարհը ասֆալտա պատել է, կողքը ծառեր է տնկել, լույսերը քաշել է, երաժշտություն ա մեղ միացրել, ամեն ինչ անում է, որ դու այդ ճամփով հետ գնաս։ Բայց ասում է, եթե Տիրոջ խոսքը լսեմ, հետ չեմ դառնա հիմարության մեջ։ Դրա համար կարդա Աստվածաշունչը սիրելիս։ Անպայման հասկանալով կերես գիրքը։ Լսի, այսօր Փառք Աստծո կա հնարավորություն, ցանկացած ժամանակ կարաս միացնես աուդիո Աստվածաշունչ, ինքը խոսքա դու լսես։ Անկամ գործանելուց աուդիո Բիբլիա ես միացնում ու ինքը սկսում է ամեն լեզվով կա, հայերեն է կա, ռուսերեն, անգլերեն, ինչ լեզվով ուզում ես, որ մասը ուզում ես, քանի հատ ուզում ես։ Մեր տունը օրը բացվում է, Աննան միացնում է գործառաքելոցն է այս վերջերս գնում։ Գործառաքելոցը ամեն օր լսում ենք, գնում է մի հատ, ենք լսում, մի հատ ենք Պողոսի թղթերն է, հետո լսում, հետո հետ են գալի ավետարաններին, լսում ենք։ Կապ չունի, սա չի խանգարում, ոչ կապ չունի իմ կարդալու հետ, ես առանձին կարդալու ժամանակ ունեմ, առանձին աղոթելու ժամանակ ունեմ, բայց քանի որ հնարավորություն կա այսօր, անգամ լսելու խոսքը, հավատքը լսելուց ասում է։ Երբ որ ես մարդիկ գրում են, ես խեղճերը գիտեք, միակ լսելու հնարավորությունը այդ շաբաթ օրը գային լսեին քարոզիչին։ Էդ էր հավատքի լսելը։ Այսօր տանք սխմեցիր YouTube-ի կնոպկան։ Ինչ քարոզ ուզում ես լսի։ Աուդիո Բիբլիան միացրեցիր, որ քարոզիչներին չես ուզում լսես։ Գիրքը լսում ես։ Հավատքը լսելուց է սիրելիս։ Պիտի լսես, պիտի կարդաս Աստծո խոսքը, որ պտուղ տա, որ հավատքդ աճի։ Եթե հավատքը չաճեց, ասում է, որ հիմարության մեջ հետ չդառնանք։ Սատանան քաշելու է տանի այդ հիմարության մեջ։ Վերջի տեղն եմ կարդում, հետո աղոթք ենք անելու։ Առաջ Տիմոթեոս 1:19։ Տիմոթեոսին Պողոս առաքյալը գրում է. ունենալով հավատք եւ բարի խեղճմտանք, որ մի քանիսը դեն գցելով, հավատքը դեն գցելով,
Հավատքում նավակոծություն քաշեցին, որոնցից են Հիմենոսը, Ալեքսանդրոսը, որոնց մատնեցի սատանային, որ խրատվեն չհայոյել։ Եթե սատանան կարողանա քեզ հեռացնի հավատքից, Աստվածաշնչից, դու նավաբեկություն ես ունենալու։ Պողոսն ասում է մի քանիսը հավատքի մեջ նավաբեկություն ունեցան, այն մակարդակի էին արդեն իրանց վատ պահում, պատկերացնում եք հավատացյալ մարդիկ էին, որ սկսել են հայոյություններ անել։ Պողոսն ասում է իրանց մատնել եմ սատանային, որ խրատվեն չհայոյեն։ Այսինքն մի հատ քթները կպնի բետոնին, գետնին, փշրվեն, որ հասկանան Տիրոջ հետ տունտունից չեն խաղում։ Աշխարհը կամած գնում է մեկուսացման, սիրելիս։ Անձնական մեկուսացման։ Շատ կարճ ժամանակ հետո կարող է մնաս դու, քո ունեցած հավատքը ու այս աշխարհի հարձակումները մենակ։ Ոնց էր մի տարի առաջ բոլորիս փակեցին մենակ, չթողեցին տնից դուրս գայինք։ Եթե դրանից մի տարի առաջ ասեի երկար կծիծաղեիք իմ վրա, որ ասեի մենք տնից դուրս չենք գալու, երկար կծիծաղեիք, որ ասեի ամբողջ աշխարհը տնից դուրս չի գալու, կասեին հովիվը գժվեց։ Բայց եղավ։ Աշխարհը ամեն օր է փոխվում։ Մի տարի հետո ասեմ կարող անենց լինի դու չկարանաս քեզ մեկուսացնեն ու սկսեն խեղդելը։ Անձնական հարաբերություն չունեցար Հիսուսի հետ, ոչ մեկ չի կարա քեզ օգնի։ Անձնական հավատքը չեղավ, ոչ մեկի հավատքը քեզ չի։ Իմ հավատքը չի կարա իմ կնոջը կամ երեխեքիս բայ, ոչ է իրանց հավատքը ինձ։ Ես պիտի իմ անձնականը ունենամ։ Ես պետք է անձնական Հիսուս ունենամ, անձնական։ Եթե չեղավ մեր մեջ սիրելիս, այնքան հեշտ է, այսօր սատանայի գողանալու մեթոդները միլիոն անգամ բազմապատկվել են։ Տարբերակներ շատ ունի։ Այսօր էլ չի ընկնում դիսկոտեկաներ բացի, անառակության տներ բացի, նարկո ինչ-որ բաներ, տեղեր բացի, որ մարդկանց գողանա։ Այսօր մտնում է քո հեռախոսի մեջ, քեզ գողանում է։ Մտնում հեռախոսիդ մեջ գողանում է, տունը նստած, ծախսը քչացել է գողանալու այսօր։ Հեշտ, հանգիստ, աննկատ։ Երեխեքիդ մտնում նենց հատանում, չես ջոգում ինչ եղավ։ Դրա համար պետք է անձնական հարաբերություն, անձնական հավատք է պետք։ Անձնական հարաբերություն Տիրոջ հետ։ Ես խնդրեմ ոտքի կանգնես աղոթք անենք։ Գիտես ոնց է երևում, որ հավատքը աճում է։ Կողքից ոնց է երևում։ Նայեք։ Կամաց քո ժպիտը պետք է ավելի լայն դառնա։ Կամաց այդ հիստերիկ, ներվային, այդ ստրեսային վիճակը մեջ հետ պետք է չլինի։ Կամաց ինչքան հավատքդ, պտուղը հավատքի զարգանում է մեջ հետ, այնքան ավելի խաղաղություն է գալի վրատ, այնքան բարություն է գալիս, սեր է գալիս, համբերարարություն է գալիս, պտուղը ինքս են զարգանում է մեջ հետ։ Այնքան չես ամանչում մարդկանց երեսնին նայես, ավելի պարզանում է դեմքդ, հա, որ մեջ հետ մեղքի զգացում կա, մեջ հետ սառնություն, անհավատություն կա, ինչ աչքերդ փախնում է մարդկանցից։ Բայց երբ որ տենում ես, որ նայում ասում են, Ադա, քեզ ինչ ա եղել, հեշտակ ոնց որ լնես։ Հա, ուրեմն լավ է։ Նայում ասում են, ինչ ա, դեմքդ լուսավորվել է, մի փայլում ես, մի ուրախություն կա դեմքիդ։ Նշանակում է այդ պտուղը զարգանում է։ Հիսուսն ասում էր, ծառը պտուղից ճանաչեք։ Ծառ լինում, չէ՞, ես ուզում պտուղին մոտիկանաս։ Այդ ծառը նայում ես, դեռ ես համ սիրուն է, համ քաղցր է պտուղը։ Աղոթենք։ Երկնային Տեր, ես խնդրում եմ Սուրբ Արքա, օրհնես իմ քույր եղբայրներին, օրհնես ամեն մեկի կյանքը, հեռացնես ամեն անհավատության չար արմատ իրանց կյանքերից, Հիսուսի զորավոր անունով, թող կասկածները հեռանա իրանց ներսից, Տեր, Հիսուս Քրիստոսի անունով, թող ամեն մեկը գիտակցի, ինչա նշանակում շփվել քո հետ, ինչա նշանակում բարձրանալ քո կամքի մեջ,
Ինչ է նշանակում աճեցնել հավատքի պտուղը Տեր։ Օգնի ամեն մեկից Տեր արքա, օգնի ամեն մեկից ավելի նվիրված ձևով շփվի քո խոսքի հետ Տեր։ Թող Աստվածաշունչը մեր համար դառնա ամենօրյա սնունդ Տեր։ Ամենօրյա սնունդ, որին որ մենք ձգտում ենք։ Թող երբեք այս դալիճում ոչ մեկ Աստվածաշնչից ծոմ չհայտարարի Տեր։ Ամեն մեկը Տեր վերցնի քո խոսքը իր համար։ Առավոտից իրիկուն խորհի քո խոսքի վրա Տեր Հիսուսի անունով, որ հավատքի պտուղը աճի ամեն մեկիս մեջ Տեր արքա։ Որ մենք հավատք բառը մեր վրա կանչված արժանի լինենք այդ բառին Տեր Հիսուսի անունով։ Ու խնդրում եմ նաև Տեր, որ հավատքիդ պարգևը լցնես մարդկանց վրա Տեր, որ պարգևներով լցվեն Տեր, եկեղեցին կարիք ունի քո պարգևների։ Խնդրում եմ բարձրացնես հավատները, զորացնես պտուղի մեջ Տեր ու լցնես պարգևներով Հիսուսի զորավոր անունով։ Մենք ուզում ենք Տեր քո կամքը կատարենք այս երկրի վրա, ուզում ենք բարձրանանք քո մեջ, զորանանք քո մեջ Տեր, ուրիշներին էլ քաշենք բերենք քո կամքի մեջ Տեր։ Օրհնում ենք քո մեծ ու սուրբ անուն ու ասում ենք շնորհակալություն քեզ Հիսուս ամեն ինչի համար հալելույա ամեն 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 դուրդ գալիս է չէ որ նես մարդու հետ է շփվում որ նես ասում ես այն ինչ լավ հավատք ունի չէ նես հավես է քեզ ասում ես լսի որտեղից ցան այսքան հավատք Ուրեմն կարդում է, հա, չի կարա մարդը էներգիայի աղբյուրից չօգտվի ու իր հեռախոսը չանջատվի, չէ՞։ Մենք բոլորս հիմա պրակտիկ օրինակ է։ Ամեն մեկս հեռախոսի հետ մի հատ էլ լիցքավորման սարք է անտալիս, որովհետև գիտի, որ այդ սարքը չեղավ, հոսանքը չեղավ, նստելու է։ Նոր ես որ գալիս էի ծառայության մի քիչ տեսողությունս այդքան էլ լավ չի, էլ չեմ գրում, iPad-ի մեջ եմ գրում, որովհետև մեծ է տառերը, ու iPad-ով եմ գալի, բայց ես սիրում եմ թղթի վրա էլի միշտ։ Ու գիտեք ինչն է հետաքրքիր, նոր գալիս էի, նայեմ տեսնեմ շատ քիչ է զարյատկան մեջը։ Ու մտածում եմ, կարող է ծառայության կեսից անջատվի։ Պատկերացնում եք, չէ՞, ինչքան ասենք ես ծառայում եմ ու բան եմ ուզում ասեմ, մեջը գրած է ու չկա, անջատվել է որովհետև չեմ լիցքավորել։ Իհարկե 21-րդ դարում եմ ասում ալտերնատիվ հեռախոսի մեջ էլ նույն բանը կա, դե իսկ կվերցնեմ կկարդամ։ Բայց եթե սա անջատվեց, ինչ եմ խոսալու։ Եթե սա է ու անջատվել է, եթե չեմ լիցքավորել, ինչ եմ խոսալու։ Հոգևորը նույնն է, սիրելիս։ Եթե կապը սրա հետ անջատվել է, ինչ ես խոսալու։ Ինչով ես պատասխանելու սատանային, եթե կապը անջատել ես։ Հա դե չեմ անջատել, լավ, 2 ամիս է ընդամենը։ Անջատել ես, զարադաշնքներին պահել ես ուրեմն արդեն։ Եթե 2 ամիսա չես կարդում Աստծո խոսքը։ Կարդա, որ հավատքդ բարձրանա։ Եթե չի բարձրանում, ավելի շատ կարդա։ Այնքան մինչև կբարձրացնի Տերը, կզգաս, որ բան է փոխվում մոտդ։ Եթե հարցնեմ, ասեմ ով է մինչև վերջ սկզբից մինչև վերջ կարդացել ես գիրքը, ես չգիտեմ, չեմ ուզում հարցնեմ, հանգարց կեսից քիչ բարձրացնեն, հայտարարք կրնենք։ Հասկանում եք ինչի մասին եմ խոսում։ Սուրբ գիրքն է, սա Աստվածաշունչը։ Օրեկան կարդացած երկիրի ներքաղաքական նորություններն ու ինչ որ մեկի հիմար դեմքի արտահայտությունը TikTok-ում շատ ավելի շատ ալնում, քան թե այս գիրքի հետ շփվել է։ Հետո զարմանում ենք, թե ինչի բան չի փոխվում մեր կյանքերում։ Մեր փոխողին որ չմոտենաս որտեղից փոխվի։ Դեպի լավը մենակ ինքն է փոխում։ Դեպի վատը փոխողն է քեզ պետք չի։ Բարև սիրելի քույր եւ եղբայրներ, Տերը օրհնի ձեզ։ Դու նոր լսեցիր Աստծո խոսքը, լսվեցիր Աստծո խոսքով։ Եվ եթե դու առաջի անգամ ես այսօր, ես ուզում եմ, որ դու քո կյանքում մի հատ շատ կարևոր որոշում կայացնես, սիրելիս։ Դու իմ կասես, այս ինչ որ խոսքեր լսեցի, ինձ լավ զգացի, ինչ որ բաներ ոնց որ փոխվում ա մոտս, բայց ամենակարևորը գիտես որն է, որ կյանքդ փոխվի եւ նվիրվի Հիսուսին։ Դրա համար ես ուզում եմ քո համար մի տեղ կարդամ Աստվածաշնչից, որը գրած է Հռոմեացիս 10-րդ գլխում 9 եւ 10 խոսքերով։ Գրված այսպես. Պողոս առաքյալը դիմում է Հռոմի եկեղեցուն ու ասում. որովհետև եթե բերնովդ Հիսուսին Տեր դավանես եւ սրտումդ հավատաս, թե Աստված հարություն տվեց նրան մեռելներից կապրես։
որովհետև սրտով հավատում ենք արդարանալու համար, բերնով դավանում ենք փրկվելու համար։ Պողոս Արաքյակն ասում է, եթե դու սրտումդ հավատաս Հիսուս Քրիստոսին, որ հարությունը առել եւ շուրթերովդ դավանես իրան, որպես Տեր ու Փրկիչ կփրկվես։ Եթե դու առաջ անգամ ես նայում այսօր ծառայությունը, ես քո համար հատուկ խոսք ունեմ սիրելիս։ Այսօր եկել է ժամանակը, որ դու շուրթերովդ Հիսուսին Տեր ու Փրկիչ ընդունես։ Դա կոչվում է փրկության աղոթք, ապաշխարության աղոթք, որովհետեւ նույն խոսքի մեջ Պողոսը շարունակում է ասում, որովհետեւ Գիրքը ասում է ամեն ով որ հավատա նրան չի ամանչի։ Եվ եթե դու այսօր հավատաս ու ընդունես Հիսուսին Տեր ու Փրկիչ, դու չես ամանչի, որովհետև մյուս խոսքի մեջ ասում է, որովհետև ամենը որ Տիրոջ անունը կանչի, կապրի, դու կապրես, դու եթե ընդունես Հիսուսին Տեր ու Փրկիչ, քո անունը գրվի կյանքի գրքում, դու մահից կտեղափոխվես կյանք, որովհետև կյանքը Հիսուսի մեջ է սիրելիս։ Դրա համար ես խնդրելու եմ այսօր քեզ իմ հետ մի աղոթք անես։ Գիտես, աշխարհի ամենահաղթական աղոթքն է դա, որտեղ աշխարհի ամենամեծ հաղթանակը դա Հիսուսի ոտքերի մոտ պարտվելն է, երբ որ գալիս ես ու ասում ես Հիսուս, կյանքս քեզ եմ տալիս։ Այսօր այդ աղոթքն եմ ես ուզում դու անես։ Դրա եթե պատրաստ ես իմ հետ ուղղակի կրկնի այն խոսքերը, որ ես հիմա կասեմ։ Ասա երկնային արքա, ես գալիս եմ քո առաջ։ Հիսուս Քրիստոսի անունով։ Սիրելի Հիսուս, ես ներողություն եմ խնդրում իմ արած բոլոր մեղքերի համար եւ հրաժարվում դրանցից։ Ես հավատում եմ Հիսուս, որ դու խաչվեցիր, մահացար եւ երրորդ օրը հարություն առար ինձ մեղքերից ազատելու համար։ Այսօրվանից իմ կյանքը քեզ եմ տալիս։ Խնդրում եմ, մաքրի ինձ իմ մեղքերից, լվա ինձ, սրբի ինձ եւ մկրտի ինձ քո սուրբ հոգով։ Այսօրվանից դու ես իմ Տերը ու իմ Աստվածը։ Հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու։ Ամեն։ Ամեն։ Փառք Աստծուն սիրելիս։ Եթե դու ես աղոթք արեցիր, Աստվածաշունչն ասում է, եթե մեկը հավատքով ես աղոթք անում, իր անունը գրվում է կյանքի գրքում։ Այսօր դու ասեցիր հոգեվոր աշխարհին, ես էլ չեմ ուզում ապրեմ մեղքի համար, ես ընդունում եմ Հիսուսին ու ուզում եմ ապրեմ Հիսուսի համար։ Դա կոչվում է փրկության աղոթք։ Տերը օրհնի քեզ, թող Աստծո փրկությունը քո հետ լինի, թող Աստծո օծությունը իջնի քո վրա ու ազատի ամեն կապանքից, ցավից ու հիվանդությունից ու լցնի իր փառքով։ Այսօրվանից դու Տիրոջ զավակ ես, պահի փրկությունը, պահի սրբությունը եւ կհանդիպենք երկնքում։ Աստված օրհնի քեզ, շնորհավոր։